հոկտեմբերի 8-ին առաջին անգամ Մեսրոպ Մաշտոցը ներկայացրեց հայկական տառերը Էջմիածին քաղաքում, չէ՞։ Դա կարելի է սարքել միջազգային մեծ օր, դա շատ եւ ամեն տարի մի հատ, այսպես ասած, մեծ տոնակատարություն կարելի է անել, համահայկական եւ համահայկական հետ միասին միջազգային մակարդակի սարքել եւ օրինակ Մայր Հայաստանը ունի նման տարբեր ծրագրեր եւ ինքը ունի, չասեմ արդեն պայմանավորվածություն, բայց որոշակի ծրագրեր ունի միջազգային խոշորագույն տուրիստական կենտրոնի հետ համագործակցելու վերաբերյալ։ Իրանք բնականաբար կկարողանան կազմակերպել, եկամուտի մի զգալի մասը գոնե սկզբնական փուլում իրանցը կլինի, բայց մենք կտեսնենք հսկայական տուրիստական հոսք, որտեղ ամենակարևորը ոչ թե մաքուր այդ տուրիստական բանից եկամուտ ստանալն է, այլ ենթակառուցվածքներից ստանալն է։ Այսինքն, երբ որ տուրիստը գալիս է Էջմիածին, մտնում է ռեստորան, կաֆե, հյուրանոց, ինքը տնտեսական ակտիվություն է ապահովում, այսինքն դա է ամենակարևորը, ոչ թե բուն միանգամից այդ տուրիստական բաներից փող ստանալը, որից մենք պատրաստ ենք թող այդ փողի մեծ մասը ստանա, ասենք այդ միջազգային տուրիստական ընկերությունը, բայց այդ այս իմաստով մենք ցավոք սրտի գավառական իշխանություն ենք ունեցել մինչև հիմա,